Շնորհակալություն, Ջեյմսին։ Իսկ այժմ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ ՍՔՕ ծառայության բյուրոյում։ Բարի օր։ Բարև ձեզ։ Էսի ՍՔՕ ծառայության սերվիս է, այո։ Այո։ Ինչ-որ հայտարարություն է եկա, տպեսանյան։ Այո, ՍՔՕ ծառայությանը պահանջվում են երաժիշտներ, այո։ Այո, այդ հայտարարությունը իմ մեջ լայն արձագանք է գտել։ Այսինքն։ Այսինքն, ես ուզում եմ այդ հայտարարությունով գամ։ Խնդրեմ, եկեք։ Գամ։ Խնդրեմ, եկեք։ Հեսա գամ։ Բարև կենդանի։ Բարև ու այսինքն։ Այսինքն դի живьём էլի, եղբայր։ Եկել եք գործի, ընդունվեք։ ՍՔՕ ծառայությունն է, չէ՞։ Այո։ Ես ձեր ՍՔՕ խոնարհ ծառան, ընկեր։ Ձեր դեմքը ծանոթ է մի տեսակ։ Նս չի հիշիր, հա։ Չէ։ Նոր ընկեր, բուկվալնը մի րոպե առաջ զանգել է եղբայր։ Այդ դուք էիք։ Ես դեմդ կայնած ընկեր, առանց հեռախոս դաժե։ Ա, վсё, հիշեցի, հիշեցի։ Հիշեցիր, չէ՞։ Հա։ Եկել եք գործի, ընդունվեք։ Այո, ցանկա։ Գիտարով։ Մարշրուտկով։ Вообще-то մենք դուդուկով էինք մարդ սպասում։ Արա ախպեր, լուրջ դուդուկով եք սպասում։ Դուդուկով, այո։ Բայց իմը շեշտ եք թերթերում, ընկեր ջան։ Հիմա անպայման դե դուդուկով գա։ Անպայման դուդուկով, այո։ Դե բես սպասենք։ Սպասենք։ Ախպեր, էս անպայման դե դուդուկով լինի։ Նու հա։ Դուդուկ դեմքով չի լինի։ Կլինի։ Կլինի, ընկեր։ Կլինի, իհարկե։ Դե բես սպասենք։ Սպասենք։ Արա ախպեր, ես չեմ կարող այդքան սպասեմ, ընկեր։ Ընկեր, գիտարով չի լինի։ Ну, в принципе, կլինի։ Կլինի։ Կլինի, կլինի։ Դե բես սպասենք։ Սպասենք։ Կարող է գիտարով գան, էլի, ախպեր։ Չկա, հա, ոչ մեկ։ Արա ընկեր, ես այդքան չեմ կարող սպասեմ, բեր ես իմ անելիքը անեմ գնամ, էլի։ Եկեք, լավ, եկեք տեսնենք ինչ եք կարող անեք։ Եսի որտե կարամ դնեմ։ Ոնց չեք նվագելու գիտարով։ Ես էս բանը չեմ անում, ընկեր ջան։ Բա ինչ եք բերես գիտարը։ Եսի մարշրուտի մեջ մեկը ասես պահի, պահեցի ինձ։ Լավ, ինչ եք երգելու։ Ես երգում եմ ՍՔՕ երգեր, ա, չէ՞ պետք։ Այո։ Հա, ես երգում եմ էստրադային։ Էստրադային ինչ ՍՔՕ։ Հայկական էստրադային։ Ա, այդ ուրիշ։ Okay։ Լավ, փորձենք։ Խնդրեմ։ Ընկեր, որ խնդրեմ, սես չես պարկի, աչքերդ փակես ու սառես։ Ну, հաշվեք, ստեղ մեկը պարկած ա տենց, կամ ստեղ։ Կամ ստեղ։ Որյան, ասա, էլ ես չփռամ վախնամ։ Խոսքի դեմ, հա։ Որ տեսնեք, հա, ստեղ։ Սկսեմ։ Դու հեռացար, գնացիր, սակայն ոչինչ չասացիր։ Ստոպ, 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 ստոպ։ Չէ, չի կարա սենց բան լինի, ինչ եք անում։ Տխրություն առանց էդ էլ ինչ եք երգում։ Առանց էդ տխուր ա, չէ՞։ Իհարկե, շատ։ Մի քիչ ավելի լավ ա, ոնց որ взбодри անենք, էլի, մի քիչ ուրախ, ուրախ երգ, չէ՞։ Ուրախ ՍՔՕ։ Հա։ Մեր սերը վաղուց անցել է, սրտիկդ քարացել է։ Ցինիկ բաներ եք պատրաստվում երգեք։ Դի ոնց որ Պրոբլեմներ կունենաք։ Նիկաց է, հա, ոնց չէ, Ապա ինչ որ անվանական կարող է խոսքի, անվանական անենք։ Նու փորձենք։ Դայանա, սիրունիկա աղջիկ էիր։ Ընկեր, լավ չես։ Չէ, հա։ Կարող է որ խոսքի ասենք, կարող է հանգուցյալ ասենք սիրված մի անձնավորություն է եղել։ Ու տղա։ Ա, տղա էդի հաշվի չի առել։ Լավ, կարող ասենք խոսքի սիրուց բխած մեկն է հեռանում կյանքից։ Արի սիրո հողի վրա էլ է մի բան ինչ որ։ Ծաղկաց դաշտում սառած քթա իմ յարին։ Ապե։ Ընկեր, գնա, էլի ցավը տանեմ, քանի մարդ չեկե գնաց տեղից։ Կարող եմ մինչև վերջ մեր լսեր, հետո նոր գայր եզրակացությունների տարատեսակ։ Լավ, լսենք մինչև վերջ, Լսենք, որտեղ տարբեր է, էլի իմ ասենք ռեպերտուարը, ընկեր, լսի։ Միլիոն, միլիոն, միլիոն ալիխ ռոզ։ Ու ինչ։ Միլիոն, ընկեր, զույգ ծաղիկներ ա միլիոն, ապը։ Բրավո, բրավո։ Մեր կլիենտները ռուսերեն չեն հասկանում, ցավոք սրտի։ Լուրջ ես ասում։ Արի ես բան պիտի ասենք, որ մի անգամից ջոգեն, չէ, որ էդի սքո հենց մասին ա, չէ։ Այո, այո։ Սարի թաղում, սարի թաղում։ Ու ինչ։ Թաղում, ընկեր։ Ունես էլի բան։ Ունեմ, ապեր։ Խաչիկը, վաչիկը, ռաչիկը, պսակով մաշտի դեմից կերթան։ Так, ստոպ, ախպերս, ստոպ, ընկեր ջան։ Այս երգը 100% չես կարա երգես։ Խի որ։ Որտեւ այս երգը հենց երգեցիր, սաղ պարելու են։ Ամեժետի պետք չի, հա։ Չէ, 100% չէ։ Շաբաշի տեղ չանենք, հա։ Իսկ եթե մի հատ ուրիշ սքո երգ, սառում են ձեռքերը, հետո ոտքերը, հետո ուղեղի կլետ։ Ընկեր, ընկեր։ Չէ, հա։ Ապեր, բա ինչ, տարիքային սահմանափակում չճանաչող մի երգ առաջարկեմ քեզ։ Էդ էլ փորձի։ Մանուկներ, դուք հավաքվեք, զանգակներն են ղողանջում, թողեք, թողեք հարազատները դեմից մոտենան։ Ախպերս։ Ախպերս, մի հատ է սքո երգ կա, որ կարամ երգեմ։ Հələ։ Պատրոն դաշը սկապել են պապախս։ Մի րոպե հələ։ Ո՞րն է սրա սքոն։ Է բա մեռանք էդի լսելով, ընկեր, որովհետև։ Գնա, էլի, բրատ, գնա։ Էս քո տեղը չի։ Դու պրոստը իմ հանդիսատեսին չգիտես, էլի, սենց դու հիմա քո եզրակացություններն ես անում ստե։ Ո՞վ է քո հանդիսատեսը։ Ոնց ով է իմ հանդիսատեսը։ Լուրջ սքո ծառայություն, ստե գիտես ինչ լուրջ մարդիկ են մեռնում գալիս։ Դու կգաս իմ հանդիսատեսին կլսես, կիմանաս ով է իմ հանդիսատեսը։ Իմ համերգներին արի պրոստը դու։ Որտեղ է համերգները։ Թողմախի գերեզման։ Կգաս ընդ իրեքի։ Գայ։ Շնորհակալություն բոլորիդ, մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթի Շանթի եթերում։ Հիշեք, մենք Ադա Կլասիկում չկանք։